արժեքների տարբերություն։ Կարապետյանների մոտ բարեգործություն է, Փաշինյանի եւ նրա թիմի մոտ ճոխ ապրելու ցանկություն։ Ասել է, թե պետական բյուջեից միլիոնավոր պարգևավճարներ սեփական գրպանին։ Մեկը տալիս է ու ստեղծում, մյուսը վերցնում ու վայելում։ Ես ամսեկան, եթե չեմ սխալվում, 1.5 միլիոն դրամի չափով վարձատրության ավելացում եմ ունեցել։ 6-ից 7 միլիոնի կարգի, սա աշխատանքի դիմաց ես համարում եմ որպես վարձատրություն։ Կարեն Կարապետյանը տարիներ շարունակ աշխատելով պետական համակարգում երբեք աշխատավարձ չի ստացել։ Այն ուղղել է մանկատների սաներին եւ շրջանավարտներին։ Հանրապետության բոլոր մանկատների յուրաքանչյուր շրջանավարտ ամեն տարի ստացել է 300 հազար դրամ։ Նրանց համար բացված հատուկ հաշիվներին փոխանցվել է Կարեն Կարապետյանի ողջ աշխատավարձը։ Մնացած գումարը համալրվել է դարձյալ Կարապետյանների կողմից։ Երբ որ մենք մանկատնից դուրս ենք գալու, մեզ ինչ որ բանով օժանդակել է, ինչ որ օգուտ կտար, ու շատ շնորհակալ ենք կազմակերպիչներից։ Բարերարները շարունակական կապի մեջ են շրջանավարտների հետ, հետևելով նրանց կարիքներին եւ խնդիրներին։ Այս նախաձեռնությունը եւս մեկ անգամ ցույց է տալիս, որ մենք մենակ ու անտեսված չենք մեր կյանքի ամենակարևոր փուլում, ասում են Կարապետյանների ուշադրության կենտրոնում հայտնված երիտասարդները։ Ռադիոտեխնիկ եմ ուզում սովորեմ, կներդրեմ ուսման վարձի մուծման համար։ Մանկատուն ավարտելով այդ օգնություն է ինձ նոր կյանք սկսելու համար։ Բարեգործությունն այս դեպքում ոչ միայն աջակցություն է, այլև հոգատարություն, ջերմություն ու վստահություն, հավատ ապագայի հանդեպ, ինչի կարիք ամենաշատն ունեն մանկատանը մեծացած երեխաները։